Մեկը, չգիտես թե ինչի պետական ալիքները որոշել են մեր փոխարեն, մեր հարկերից վճարվող ի դեպ ալիքը, որը կոչվում է հանրային, ենթադրվում է, որ ինքը պիտի լինի հանրային։ Ծառայի բոլորին։ Այո, եթե ենթադրվում է, որ հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են գերակշիռ, ծայրահեղ գերակշիռ մեծամասնությունը հասարակության բնակիչների, Հայաստանի Հանրապետության։ Ենթադրվում է, որ այդ մարդկանց առնվազն իրենց հարկերից վճարվող ալիքը պետք է հարցնի. Իսկ դուք ուզում եք լսել վեհափառին, թե չեք ուզում։ Ու ես վստահ եմ, օրինակ, երբ որ հարց տան, ուզում եք Նիկոլ Փաշինյանին լսել, թե չէ, ուզում եք վեհափառին լսել, թե չէ, իրենք ստանալու են շատ իրենց տխրացնող պատասխան։ Հա, որ վեհափառին ուզում են, Նիկոլ Փաշինյանին չեն ուզում։ Վստահ։ Իրանք անում են հակառակը, հեռացնում են վեհափառի խոսքը։ Դա հիշում ես, որ այդ անցած տարի, նախանցած տարի եղավ, հիշում ես, որ 23-ի դեկտեմբերին։ Այո, հիմա այդ պատգամավորը ինչ է ակնարկում, ասում է, այսուհետ միշտ հանելու ենք, էլ չեք լսելու։ Լսելու եք միայն Նիկոլ Փաշինյան։